Մեր տարեկան փաթեթի արժեքը 129 600 դրամ է նախագծով, իհարկե մեզ հաշվապահներն ու հարկային գործակալները խնդրում են, որ կլորացնեն գումարը, որպեսզի հաշվարկների մեջ էլ լինի, ազգային ժողովում դա կքննարկենք, բայց 129 600 դրամ ենք սահմանել փաթեթի արժեքը։ Հիմա փաստորեն բացի նշված սոցիալական խմբերից, շահառու են դառնում նաև 200 000 դրամից բարձր աշխատավարձ, 200 000 դրամ և բարձր։ Եվ բարձր։ Եվ բարձր աշխատավարձ ստացող անձինք, և 2027 թվականից այս 129, սա տարեկանն է, այս էլ ա պետք արձանագրել։ Այո, տարեկան, չէ՞։ Տարեկան։ 2027 թվականի հունվարի 1-ից 200 000 դրամ և ավել ստացող քաղաքացիները իրենք վճարելու են այս գումարը, հեսա կխոսենք թե ոնց։ Բայց 26 թվականին մենք, ըստ էության տարբեր վերաբաշխումներով, ըստ էության իրենք այս ծախսը չեն տեսնելու և չեն զգալու։